kahvaltı. Բարե բոլորին։ Ինչպե՞ս եք։ Լավ, ես դուք։ Արմո քոյիչ է ես։ Նախ գրում ենք տանկի օնլայն, մենք այսօր կնկարենք, չտեղեկացրեցի, տանկի օնլայնի ռեսպլեյ։ Ես դու ինչ պաշտոն էիր նորով։ Երկու ճիշկա։ Էդ երբ հասցրիր դառնաս։ Հենց դու հելար ես դարձա։ Մենք թազա սայտ ենք բացել եւ մենք գրոմ եւ վիկինգ ենք։ Երկուսս էլ։ Այո։ Ոնց որ ասում են երկու քույր են, երկուս էլ մի բոյի։ Բայց երկու քույր չեն ստեղծում, էլի։ Երկու աղբեր։ Հա։ Իրան դմը խաղանք։ Ես արդեն մտել եմ, ոչինչ։ Դմը։ Ես արդեն մտել եմ միտը։ Այո, պեսո շնիցալ, վախ, վախ, վախ։ Այ, անկապ խփեցի, է։ Բայց ոչ մեկին չկա։ ԿՎԲ։ Գիտես ինչա նշանակում։ Ինչ։ Չգիտեմ։ Ա, հլենայ։ Ա, Խ։ Մ։ Ա, Խ, Մ։ Չա։ Անկապ խփեցի մեկը։ Հայաստանի հաջող։ Կաղամբներ։ Ոբշեմ, Հայաստանի համով կաղամբներ։ Տատին հարցնում է ՀՀԿ-ն ինչա նշանակում, ես էլ ասում եմ Հայաստանի Հանրապետության, հա, չէ, Հայաստանի համով կաղամբներ, նորոգողը տեմ ես։ Ելնի։ Երա։ Հետի բանը գոնը գիտես, որ շատի քիչ է մնացել իր պատճառով կյանքինս, ա-օ։ Ու ամենակարևորը տիտանով քնիսը։ Այո, վերջապես։ Ո՞ր մեկը գրել է հայկ, հա։ Մեկը գրել է հակ, հա։ Ես եմ էդի։ Հա։ Մոռացել ես այն ինչ որ դու։ Բախի ես նար ինչ նարում ապշաժը նարը դառնա հա երևի սուփում ա ուզեցեմ գրել կանի ես ինը փի այո խփեցինք էդ սեր դու դորը անդեր բանա ուժեղացում կա Մեկ, երկուս։ Գիտես չա, բանը մի հատ բան ենք տեսել, վիդեոյի տեսել ու դրոմը։ Ախ, զաշիտան ինա, զաշիտան ինա։ Այո։ Յո։ Դու զաշ այ։ Ինչա։ Այսինքն մի խփե, կարա մի խփի իրա, մի խփի։ Ա, ասինք մի խփի։ Արա կոբրա բանկա։ Ուժեղացում է, իսկ իմին զաշիտա, քոնին ավելի ուժեղ է, իսկ իմին ավելի։ Արա դու ես կնարին կսատկես։ Օփ, օլա։ Մռը ավալյան Մռը ավալյան
Ենյան։ Արա։ Drenaban, Vulcan. Ahora, Himal, ham titán, ham titán. Titán a ver. Inche, oh. ¿Y es el Irán? Eso ya es el que muerde. Yes, fuck. Esa es la reacción de la espagín. No, no, Miki Choknieli, te voy a escribir en espagín. Ergo Hawk Sanu. Es que es Hawk Sanu. No, no. Ahora ya es Bane Manu. Ah, sí. Sí. Tasta vez Ropeitz. Չէ, հիմա չէ, բանը, 16 րոպեից ինքը արդեն երրորդի ա գնում. Արա ես էլ չեմ կարող, արա ես էլ ես մի գրոմի հետ եմ կրվում. Արա զաշիկի կողը ֆրմա չի վեկալում, ախ. Հրա? Չէ, հա, չես մերել էլ մի. Nora Contest. Titanero, Habakpeng, Merashkara Karuzi. Nora. Titanero, Habakpeng, Merashkara Karuzi. Romero, Habakpeng, Ueto, el Prince Important. No,